Այսօր ես ցանկանում եմ քրեական գործով ներկայացնել որոշ մանրամասներ, քրեական գործի ընթացքը, պատմել թե ինչ աշխատանք է կատարվել քնչական խմբի կողմից։ Դրա հետ մեկտեղ ես ուզում եմ միջև ձեր հարցերին պատասխանելը եւ քրեական գործի հետ կապված տեղեկությունները ձեզ ներկայացնելը, ես ուզում եմ կրկին անգամ հիշեցնել աննեղության կանխավարկածի մասին։ Խնդրում եմ հաշվի առեք եւ ձեր լսարանին այդ մասին իրազեկեք, որ անձինք, ովքեր որ այսօր քրեական գործով մեղադրվում են, համարվում են անմեղ, քանի դեռ նրանց նկատմամբ չկա քրեական դատարանի կողմից օրինական ուժի մեջ մտած դատավճիռներ։ Դրա հետ մեկտեղ ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ քրեական գործով դեռևս նախաքննությունը ընթանում է, նախաքննությունը գտնվում է ոչ ավարտական փուլում, հետևաբար մենք ունենք նաև նախաքննական գաղտնիքը պահպանելու խնդիր, ինչը բխում է նաև քրեական գործով մեղադրյալների շահերից։ Այժմ մենք կներկայացնենք որոշակի ապացույցների հետ կապված լուսանկարներ, այդ ապացույցների հետ կապված կտանք մեկնաբանություններ, այսինքն սլայդների տեսքով դրանք կներկայացնենք ձեզ, և մեկնաբանություններ կտանք կոնկրետ այդ ապացույցների վերաբերյալ։ Նաև ուզում եմ ձեզ ասել, որ դրանք ոչ բոլոր ապացույցներն են, որոնք մենք ձեռք ենք բերել, այսինքն բազմաթիվ այլ ապացույցներ գոյություն ունեն քրեական գործի շրջանակներում, որոնց հրապարակումը այս պայթրությամբ ես գտնում եմ անթույլատրելի։ Ուզում եմ նաև ձեզ հիշեցնել, որ այսօրվա մեր միջոցառումը նաև նպատակ է հետապնդում ժխտել մեր գնահատմամբ մամուլում վերջերս տեղ գտած մի շարք հրապարակումներ, որոնք մեր գնահատմամբ իրականությանը չեն համապատասխանում, հնարածին տեղեկություններ են դրանք։ Երբ որ սլայդներով մենք կներկայացնենք լուսանկարները եւ դրան շուրջ կտանք համապատասխան մեկնաբանություններ, այնուհետեւ հնարավորություն ձեզ կընձեռվի ուղղելու հարցեր, որոնց կարծում եմ կտանք սպառիչ պատասխաններ։ Խմբակային լուսանկարը, որը նախաքննության ընթացքում պարզված տվյալների համաձայն կատարվել է 2015 թվականի սեպտեմբերի 6-ին Սպիտակի շրջանի Ծաղկաբեր գյուղում, որտեղ գտնվում է Արթուր Վարդանյանի հայրական տունը։ Նախաքրության ընթացքում նես հաջողվել է պարզել, թե ովքեր են այն անձինք, ովքեր դիմակավորված լուսանկարվել են։ Պարզվել է խմբի այդ անդամների անձը, պարզվել են զենքերի, հրացանների ձեռբերման աղբյուրները, ինչպես նաև խմբի այդտեղ Ծաղկաբեր գյուղում հավաքվելու նպատակը։ Մասնավորապես խումբը նշված վայրում գտնվել է 2015 թվականի օգոստոսից սեպտեմբեր ընկած ժամանակահատվածում, մարզվել են, սովորել են զենք գործադրել, ուսումնասիրել են մարտական սպորտաձևեր, այնուհետև երբ համարել են մարզումները ավարտված, տեղափոխվել են Երևան եւ արդեն որպես հավաքատեղի օգտագործել են Արթուր Վարդանյանի հայրական աներոջ տունը, որը գտնվում է Արցախի փողոցի վրա։ Ինչպես գիտեք, մենք 2015 թվականի նոյեմբերի 25-ին կատարած խուզարկությամբ հայտնաբերել ենք մեծ քանակությամբ Նորքի հայտի առանձնատանը, հայտնաբերել ենք մեծ քանակությամբ զենք եւ ռազմամթերք։ Ձեզ են ներկայացվում նշված հրազենները խմբակային լուսանկարով։ Այս լուսանկարում ևս պատկերված են գուզարկության ընթացքում հայտնաբերված ռազմամթերքները։ Նշված լուսանկարում պատկերված են այն հանդերձանքները, հագուստները, հատուկ գումարտակ տարբերանշանները, գրառումով տարբերանշանները, որոնք խումբը նախատեսել էր օգտագործել, ինչպես նաև դուք տեսնում եք ոստիկանական համազգեստը, որոնք խումբը նախատեսում էր օգտագործել իրենց կողմից պլանավորած գործողությունների ընթացքում։ Ես ուզում եմ այստեղ մի պահ նշել, որ նախաքննության ընթացքում մեզ հաջողվել է պարզել ձեզ արդեն իսկ ցուցադրված զենքերի, ռազմամթերքի, հանդերձանքի, զգալի մասի ձեռբերման աղբյուրները, հանգամանքները, վճարված գումարների չափը, և դրա հետ կապված ուզում եմ նշել, որ զենքերը վաճառած կամ տված անձինք, իհարկե մենք ունենք նաև անձինք, ովքեր չեն վաճառել, այլ տրամադրել են զենքերը,
բոլորը պարզված անձինք այսօր քրեական գործով գտնվում են կալանքի տակ եւ մեղադրվում են համապատասխան հոդվածներով։ Ես ներկայացնում եմ ձեզ այժմ քրեական գործով հայտնաբերված բջջային հերախոսները, հետեւաբար նաեւ հերախոսահամարներով։ Ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ խումբը խմբի այսպես ասած առանցքային դերակատարություն ունեցող անձինք իրենց մոտ ունեցել են գաղտնի հեռախոսներ եւ հեռախոսահամարներ, որոնք կապ են պահպանել բացառապես միմյանց հետ։ Սա խմբի քողարկման ուղված գործողություն է եղել։ Նրանք մտածել են, որ այս կերպ կարող են քողարկել իրենց եղելությունը, գործողությունները, սակայն օպերատիվ ԱԾ օպերատիվ մարմիններին հայտնի են դարձել այդ հեռախոսների եւ հեռախոսահամարների առկայությունը եւ օպերատիվ գործողությունների ընթացքում դրանք գախնալսվել են։ Ձեզ եմ ներկայացնում Երևանի քարտեզը։ Քարտեզը նույնպես հայտարարվել է խուզարկության ընթացքում։ Քարտեզի վրա ձեռագիր, կլոր, մեջը խաչ նշաններով նշագրում է կատարվել այն թիրախների հետ կապված, որոնց վրա նախատեսված է եղել զինված հարձակումներ իրականացնել։ Քարտեզի վրա առկա են նաև կլոր նշաններ առանց խաչերի, դրանք հիմնականում վերաբերվում են Երևանի տարածքում գտնվող կամուրջներին, խաչմերուկներին, որտեղ խումբը նախատեսել էր խցանումներ կամ այլ դժվարանցելի վիճակներ ստեղծել իրենց գործողության ժամանակ, որպեսզի հարձակման ենթարկված թիրախների պահպանությունը իրականացնող անձինք ժամանակին չկարողանային օգնություն ստանալ։ Սա ևս նույն քարտեզի առավել մոտեցված դրվագն է։ Ձեզ եմ ներկայացնում խուզարկության ընթացքում հայտնաբերված նոթատետրի մի էջի պատճեն նկար, որտեղ մասնավորապես խմբի անդամների անուններն են նշված և դրա դիմաց նշում է կատարված այն թիրախի նշվել է այն թիրախի անվանումը, որի հարցակմանը պետք է կոնկրետ անձը կոնկրետ մասնակցություն ունենալ։ Ինչպես տեսնում ենք, նշված են Բաղրամյան 26, հասցեն, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրին, սահմանական դատարան, սա ազգային ժողով, Հայաստանի կառավարություն, Էֆել անվանումը, դա Հ1 հեռուստաընկերությանն է վերաբերվում, և նշված են անունները այդ անձանց, ընդ որում նշեմ, որ բոլորը պարզված են մեր կողմից և մեղադրվում են քրեական գործի շրջանակներում։ Խմբի անդամները իրենց մոտ ունեցած նոթատետրերում ճանասիրաբար, այսպես ասած, վարել են հաշվառում, թե ինչ սպառազինություն են ձեռք բերել և կոնկրետ խմբի որ անդամին ինչ է հատկացված եղել։ Մենք տեսնում ենք այդ անձանց անունները, ընդ որում ծածկանուններ են նրանք օգտագործել, սակայն քրական գործով արդեն մեզ պարզ է, թե ասենք օրինակ Մայան խմբի անդամներից կոնկրետ ով է հանդիսանում և նշված է, թե Մայային ինչ է հատկացված եղել։ Սա խոսում է այն մասին, որ խումբը խմբի յուրաքանչյուր անդամ այսօր ում որ մեր տեսադաշտում մենք տեսնում ենք, ունեցել է համապատասխան հանդերձանք, զենք և ռազմամթերք իրեն հատկացված։ Սա նույնպես նույն նյութին է վերաբերվում և նույն նոթատետրի համապատասխան էջի պատկեր է։ Սա ևս խուզարկության ընթացքում հայտնաբերված իրեղեն ապացույցից կատարված լուսանկար է, այստեղ նույնպես սա նույնպես խոսում է այն մասին, որ խմբի անդամները հաշվառել են իրենց մոտ գտնվող ռազմամթերքը, իրենց մոտ գտնվող սպառազինությունը և նշագրումներ են կատարել, թե ում ինչ է հատկացված եղել։ Սա ևս դրա հետ է կապված։ Ուրեմն, քրեական գործի նախաքննության ընթացքում մենք ձեռք ենք բերել բազմաթիվ տեսագրություններ, բազմաթիվ կատարված ինչպես տեսագրող սարքերով, այնպես էլ բջջային հեռախոսներով, ձեռք ենք բերել ձեռագիր նմանատիպ գծագրեր, այս գծագրերում կոնկրետ սա սահմանական դատարանի շենքի և դրա մատույցների հետ կապված ձեռագիր գծագրում է, սխեմա է, խմբի անդամները ընտրված թիրախների, ինչպես նաև բացի ընտրված թիրախներից, Հայաստանի Հանրապետության տարածքում գործող առանձին գործարարների, պաշտոնատար անձանց հետ կապված տեղեկատություններ հավաքելու նպատակով բավականին աշխատանք են կատարել և
նման կերպով արցանագրել են այն, ինչ իրենց հետարքրել է։ Մասնավորապես նշված գծագրի վրա նշագրված են հիմնականում, թե որտեղ են շենքի որ հատվածներում են տեսախցիկներ տեղադրված, որտեղ են անվտանգության աշխատակիցները ծառայություններ իրականացնում, ինչ մատույցներ ունեն եւ որտեղ են գտնվում դրանց մուտքերը։ Սրա հետ կապված ուրեմն ես մի քիչ ուզում եմ ավելի մանրամասը տեղեկացնել։ Սա Google ծրագրով իրականացված արբանյակային լուսանկարներ են։ Նախաքննության ընթացքում համակարգիչների զնությամբ պարզվել է, որ խումբի անդամները տեղեկություններ են հավաքել քաղաքական, այսօր մեր քաղաքական դաշտում քաղաքական գործնեությամբ զբաղվող ավելի քան 147 անձանց վերաբերյալ։ Ընդ որում այդ թվում ազգային ժողովի բոլոր պատգամավորների, անկախ նրանից, թե ընդդիմադիր ուղղության, թե իշխանական ուղղության պատգամավորներ են նրանք։ Այդ տեղեկությունները իրենց մեջ պարունակում են, ուրեմն անձի վերաբերյալ, կոնկրետ անձի վերաբերյալ, քաղաքական գործչի վերաբերյալ, կենսագրական տվյալները, նրա ընտանիքի կազմի, ընտանիքի անդամների վերաբերյալ տվյալները, ինչպես նաև Google ծրագրով առանձնացվել են նրա կոնկրետ անձի բնակության վայրի տեղակայման հասեն եւ առանձնացված այդպես փաթեթներ են առանձին ֆայլերի տեսքով փաթեթներ են ստեղծվել։ Կարող եմ ասել, որ բացի իմ կողմից նշված 147 անձանցից քաղաքական գործիչներից տեղեկություններ են հավաքվել նաեւ նախախորհրդանական հասարակական կազմակերպության անդամների վերաբերյալ։ Հաջորդը։ Ուրեմն ես ինչպես նշեցի, խումբը իր առջև խնդիր է դրել նաև տեղեկություններ հավաքել քաղաքական գործնեությամբ զբաղվող, ինչպես նաև գործարար անձանց վերաբերյալ, եւ ահա մենք տեսնում ենք, որ խումբը տեսագրել է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի առանձնատունը, դրա մատույցները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի գործնեության վայրի հետ կապված ուսումնասիրություններ են իրականացնել։ Այս պատկերը դուք որ տեսնում եք, սա վերաբերվում է Էրեբունի Պլազա հյուրանոցային համալիրին։ Բացի այս պատկերից, մենք ունենք նաև, տեսնում եք դուք, սխեմատիկ նկարագիր, խումբը չբավարարվելով արտաքին այս դիտարկմամբ, խմբի անդամներից անձը, ով մեզ հայտնի է, բնականաբար այս տվյալները պարզված են, կոնկրետ սխեմատիկ ձևով ներկայացրել են, նկարագրել են, գծագրել են գրասենյակի գտնվելու վայրը, դրա մատույցները, որտեղ են տեսախցիկներ տեղադրված, որտեղ են անվտանգության աշխատակիցները դիրքավորվել եւ այսպես ծառայություն իրականացրել։ Խումբը նաեւ փորձել է վերահսկել Հայաստանի Հանրապետության գործող նախագահի Թիկնազորի հետ կապված աշխատանքների կազմակերպման հանգամանքները, փորձել է տեղեկություններ հավաքել պարզելու համար, թե այդ աշխատանքները ինչ միջոցներով են իրականացվում, ինչպես են կազմակերպվում, այսինքն նախագահի անվտանգության մասին է խոսքը գնում, թե ինչպես են այդ աշխատանքները իրականացվում նրանց կողմից, եւ ահա այդ նպատակով խմբի անդամները, կոնկրետ կազմակերպիչ Արտուր Վարդանյանը եւ խմբի 2-3 այլ անդամներ մասնակցել են սեպտեմբերի 24-ին Գյումրիում տեղի ունեցած հայ կաթոլիկե եկեղեցու բացման ժամանակ, ներկա են գտնվել այդ արարողությանը եւ քողարկված եղանակով գաղտնի տեսանկարահանել են գործող նախագահի ժամանման այնտեղ գտնվելու պահերը։ Կարող եմ ասել, որ Արտուր Վարդանյանը, սա ինքն է, ներկա գտնվելով այդ միջոցառման ժամանակ, կրել է եկեղեցիական երգչախմբի մասնակցի հագուստ մեր գնահատմամբ չնկատվելու նպատակով, եւ հենց այդ վերևի հատվածից է, սենյակից է տեսագրություն տեսանկարանումը իրականացվել է։ Քրեական գործի սա նույնպես Արտուր Վարդանյանն է։ Մենք նախաքննական մարմին հաջողվել է ձեռք բերել մի տեսագրություն, որտեղ ձայնագրված է Արտուր Վարդանյանը հայոց վահան կազմակերպության զինանշանի ֆոնի վրա։ Տեսագրության ընթացքում Արտուր Վարդանյանը ուղերձով դիմում է երկրի բնակչությանը, իբր արդեն հեղաշրջում իրականացնելուց հետո, ներկայացնելով իր ծրագրերը եւ կատարվածին մեկնաբանություններ տալով։ Պետք է նշեմ, որ այս ուղերձը նախատեսում էր հրապարակել, եթե արձակել,
Հմեկը, այսպես ասած, գրավելուց հետո։ Ես ուզում եմ նաև նշել այդ ուղերձ, քանի որ մենք ուղերձի բովանդակությունը չենք հրապարակում, ուզում եմ ընդհանրապես փաստել, որ ուղերձի հետ սկզբում Արթուր Վարդանյանը հայտարարում է, որ իրենք զենք գործածելով իրականացրեցին իրենց մտադրությունը իր խմբի և մի խումբ ազատամարտիկների հետ միասին։ Այո։ Մենք ձեզ ներկայացնում ենք անգլերեն լեզվով կազմված նամակ, թվագրված 2015 թվականի նոյեմբերի ամսաթվով։ Ես խնդրում եմ ուշադրություն դարձնել ամսաթվին։ Այս նամակը նախատեսվել էր գործողությունը կատարելուն պես ուղարկել Հայաստանի Հանրապետության տարածքում գործող բոլոր դեսպանատներին, որով նամակի հեղինակները նրանց հրավիրվում են հաջորդ օրը Արմենիա հյուրանոցում նախատեսված ժողովին մասնակցելու, և այդ ժողովի ընթացքում նրանք նախատեսում էին համապատասխան ուղերձով դեսպանատան ներկայացուցիչներին ներկայացնել, պատճառաբանել, թե ինչ է կատարվել երկրում, ինչ նպատակներ են իրենք հետապնդում և ինչ ծրագրեր ունեն։ Այդ ուղերձը նախաքննական մարմինը իր տրամադրության տակ ունի, սակայն նախաքննական գաղտնիքի տեսանկյունից ելնելով այս պահին գտնում ենք ոչ նպատակահարմար այն հրապարակելու։ Սա այդ նույն փաստաթղթի հայերեն օրինակն է։ Այսքանը։ Պարոն Համբարձում եմ մի հարց միջև լրագրողներին հարցի հնարավորություն տալը։ Դուք թիրախները նշեցիք իհարկե, բայց կարող ենք ասել, որ փաստել, որ ամեն դեպքում նախագահի դեմ է փորձարվել։ Ոչ, ես հասկանում եմ, դուք նկատի ունեք նախապատրաստվել է մահապորձ, դա այդպես չի։ Ես կարող եմ այս պայերության պաշտոնապես հայտարարել, որ խմբի առանձին անդամներ նման ծրագիր փորձել են դնել շրջանառության մեջ, այսինքն առաջարկել են տարբեր եղանակներ, որպեսզի այդ մտադրությունը իրականացնի, սակայն խմբի ղեկավար Արթուր Վարդանյանի կողմից ըստ էության այդ ծրագրերը մերժվել են և նախատեսվել են կոնկրետ գործողություններ կատարել իմ կողմից թվարկված օբյեկտների նկատմամբ։ Նախ ասեմ, որ ես դա չեմ ցանկանում շղթել, իրոք նման տեղեկատվություն, նման միտք շրջանառվել է խմբի կազմում, և դրա հետ կապված նույնիսկ կատարվել են որոշակի գործողություններ խմբի անդամների կողմից, սակայն այդ առումով վերջնական ծրագիր, պայմանավորվածություն, գործողություններ խմբի կազմակերպիչ Արթուր Վարդանյանի կողմից չի նախաձեռնվել, և դա ընդամենը եղել է քննարկման փուլում։ Խոսքը գնում է նախագահի ինքնաթիռը մեկնելիս, դեկտեմբերի 1-ին մեկնելիս, Ադրբեջանի նախագահի հետ հանդիպման մեկնելիս ժամանակ նման գործողություն կատարելու հավանականության մասին, ընդ որում քննարկվել է կոնկրետ տեղը, թե որտեղից է դա հնարավոր իրականացնել, ավելի մանրամասն չնշելով, թե կոնկրետ որ տեղանքի, որ տարածքի մասին է խոսքը գնում, իհարկե Զվարթնոց օդանավակային հարող տարածքների մասին է տեղը գնում, մենք այդ տարածքը ուսումնասիրել ենք, կարող եմ ասել, որ դա ֆիզիկապես հնարավոր է իրականացնել մեր գնահատմամբ, քանի որ վայրեջ կատարելիս և թռչելիս ինքնաթիռը բավականին ցածր բարձության վրա է գտնվում և հասանելի է, սակայն դրա հետ մեկտեղ կրկնում եմ, Արթուր Վարդանյանի կողմից այդ առումով որոշում կայացված չի եղել, և դա ընդհանրապես գտնվել է քննարկման փուլում։ Այո։ Գումարների հետ կապված քրեական գործի նախաքննության ընթացքում, այո, պարզվել է, թե գումարները որտեղից են, ֆինանսավորողը մեզ հայտնի է, ֆինանսավորը քրեական գործով մեղադրվում է, դրա համար գումարների ծագման աղբյուրը մեզ պարզ է, խումբը ֆինանսավորվել է մոտ 65,000 ԱՄՆ դոլարով։ Ոչ։ Գործող մեղադրվում է։ Հայաստանից է, թե դրսից է, որտեղ դուք ասել էիք, որ դրսից են գումարները։ Գումարները, մեղադրյալը բնակվում է Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում գործնեություն է ծավալում, ես այս պահին ավել մատ տեղեկություններ չեմ ցանկանում հայտնել։ Պարոն Համբարձումյան, մամուլում հնարապարակումներ եղան, որ Սերժ Սարգսյանի մերձավոր շրջապատի գումում ներկայացուցիչները նույնպես աջակցել են հանցախմբի անդամներին, դուք ինչ տեղեկություններ ունեք, արդյոք իշխանության որոշ ներկայացուցիչներ աջակցություն են ցուցաբերել այս գործում։ Դա մերկապարանոց իրականությանը չհամապատասխանող տեղեկատվություն է,
բացարձակ նման տեղեկություն գործում չկա։ Ես սա ասում եմ հասկանալով, որ քրական գործնյութերի հետ որոշ ժամանակ անց, երբ նախաքննությունը ավարտի, ավարտվի հնարավորություն ունենում ծանոթանալ քրական գործով մեղադրվող 33 անձինք, նրանց պաշտպանները, եւ եթե նման տեղեկություն լինի, բնականաբար ես ի պաշտոնե չեմ կարող դա ժխտել։ Կրկնում եմ, դրանք մեր կապարանոց իրականությանը չհամապատասխանող սուտ տեղեկություններ են։ Ուրեմն առաջինը երկու մասի բաժանենք ձեր հարցերը, առաջինը վերաբերվեց քրական գործով մեղադրվող անձանց թվին։ Ասեմ, որ քրական գործով այս պայմանությամբ մեղադրվում են թվով 33 անձինք, որոնցից 28-ը գտնվում են այս պայմանությամբ կալանքի տակ։ Իսկ մնացածը ազատ են արձակվել նախաքննության ընթացքում։ Ինչով է պայմանավորված այդ մոտեցումը, քանի որ գիտեմ, դա միանշանակ ձեզ հետարքրելու է, ուրեմն ես խնդրում եմ, որ դուք տարանջատեք եւ ընկալեք, որ կալանքը դա պատժի տար իր մեջ չպետք է պարունակի եւ չի պարունակում, այսինքն սա այստեղ զուտ խոսքը գրում է խափանման միջոց կիրառելու ու չկիրառելու մասին։ Խափանման միջոց կիրառվում է այն պայմաններում, այն դեպքում, երբ նախաքննական մարմինը կոնկրետ մեղադրյալի, կոնկրետ անձի հետ կապված նման առարեշություն է տեսնում։ Այսինքն, երբ մենք գործը նախաքննությունը առաջ են ընդանում եւ կոնկրետ անձի հետ կապված այդ առարեշությունը մենք տեսնում ենք, որ վերացել է, մենք միջնորդություն չենք ներկայացնում դատարան եւ ժամկետը երկարացնելու խնդրանքով դատարանին չենք դիմում։ Հետևաբար ազատության մեջ գտնվող անձանց հետ կապված մենք նման առարեշություն չենք տեսել, որ նրանք գտնվեն դեռևս կալանքի տակ։ Համարել ենք, որ նրանք լինելով ազատության մեջ չեն խոչընդոտի նախաքննական մարմնին, ապօրինի ազդեցություն չեն գործադրի դատարության մասնակիցների նկատմամբ եւ ինչու՞ չէ նաեւ չեն խուսափի նախաքննական մարմնից։ Իսկ զենքի հետ կապված։ Զենքի հետ կապված, ուրեմն ես ձեզ ասեմ, որ գրեթե զենքերին ես չեմ ուզում ամբողջական այսպես ներկայացնել, քանի որ դեռևս նախաքննություն է ընթանում, բայց մեծամասամբ մենք պարզել ենք արդեն, թե այդ զենքերը որտեղից են ձեռբերվել, որ զենքի համար ինչքան գումար է վճարված եղել, եւ այդ անձինք, անհատ անձինք, ումից որ այդ զենքերը ձեռք են բերվել, այսինքն հավաքվել են, նրանք պարզված ու որ մենք պարզել ենք, այսօր մեղադրվում են եւ գտնվում են կալանքի տակ։ Ավելի շատ դրսից, հա, ոչ, այդ զենքերը հին ժամանակներից, դեռևս Ղարաբաղյան պատեր, Արցախյան ազատամարտի տարիներից մնացած, նույնիսկ այսպես ասեմ, ռուսական, սովետական զինվորական մասերի 90-ական թվականներին հափշտակված այդպիսի ծագում ունեցող զենքեր։ Իսկ ես նշեցի եւ ներկայացվածից էլ պարզ է, բռնությամբ զինված հեղաշրջում իրականացնելն էր, գործողությունները ուղված են եղել պետական վերնշված ինստիտուտների, վերնշված կառույցների դեմ, եւ դրան նույն իր ներկայացրած ուղերձից էլ պարզ է դառնում, եւ դեսպանատներին հասցեագրված նամակի բովանդակությունից էլ է պարզ լինում, ինչպես նաեւ այդ քանակությամբ զենք եւ ռազմամթերքից էլ է դա ակնհայտ, որ խումբը գործողությունների գնալու դեպքում չէր վարանալու իր տրամադրության տակ գտնվող այդ ամենը գործածելու հարցում, եթե դեռ առարեշությունը կծագեր։ Բայց կարող ենք ասել, որ Թիրախում Սերժ Սարգսյանը կար, հաշվի առնելով, որ նրա ինքնաթիռը պայթեցնելու ծրագիր քննարկվել է։ Ոչ, քննարկվել է, ես նորից եմ կրկնում, քննարկվել է, սակայն ոչ միայն այդ ծրագիրն, ոչ միայն այդ տարբերակն է քննարկվել, խոսքը գնում է նախագահի ինքնաթիռը խոցելու մասին, այլ նաև քննարկվել է այլ եղանակով այդ նպատակին հասնելու, սակայն խմբի ղեկավարի կողմից դա ընդունվել է որպես կարծիք, որպես տարբերակ, որոշում նա չի կայացրել դա իրագործելու հետ կապված, եւ այդ ուղղությամբ կոնկրետ դետալացված գործողություններ աշխատանք մեր համենայնպես այս պայմանության մեջ ունեցած տվյալները վկայում են, որ այդպիսի աշխատանքներ նրա կողմից չեն իրականացվել։ Խմբի առանձին անդամներ ցուցմունքներ են տալիս, որ թիրախներից հնարավոր էր, որ 2-3-ի վրա, երբ որ գործողությունը կատարվեր անհրաժեշտության բացակայությամբ պայմանավորված հարցակում չիրագործվեր, դրա հետ կապված վերջնական որոշումը կայացնելու էր խմբի ղեկավարը, ես կարող եմ ասել, որ գործով ստացված տվյալների համաձայն խումբը պետք է գործեր նոյեմբեր ամսին հաջորդող ազգային ժողովի հաջորդ նստաշրջանի օրերի ընթացքում։ Եվ եթե դուք, ես պատահմամբ ձեր ուշադրությունը չհրավիրեցի դեսպանատներին ուղված նամակի ամսաթվի վրա, այնտեղ արդեն դուք տեսնում եք, որ նոյեմբեր ամիսը ֆիքսված է, նշվում է, որ հաջորդ օրը
առաջարկում են դեսպանատան ներկայացնելին ներկայանալ Արմենիա հյուրանոց այդ նախատեսված ժողովին մասնակցելու համար, այսինքն մենք կարող ենք փաստել, որ կազմակերպչական աշխատանքները գտնվել են հանցագործության նախապատրաստությունը գտնվել է ավարտական փուլում։ Սկսենք, ասեմ, որ ես չեմ ցանկանա դետալացնել, թե Վահան Շիրխանյանը կոնկրետ ինչ գործողություններ է կատարել։ Բնույթը կարող եմ այսպես ասել, որ դեռևս մայիս ամսից արդեն Վահան Շիրխանյանը կոնտակտներ է ունեցել խմբի պարագլուխներ, վարը օգտագործեն կամ առանցքային ղեկավարների հետ, այսպես ասեմ, մեր գնահատմամբ տեղեկացված է եղել խմբի ծրագրի մասին, նպատակների մասին, դրանից հետո ուրույն դերակատարություն է ստանձնել այն իրագործելու հարցում, այսպես ասած, մասնակցություն ապահովելու համար և կատարել է որոշակի գործողություններ։ Հիմա մեր խնդիրը նա է, որպեսզի մենք պարզենք, թե արդյոք Շիրխանյանը իր ստանձնած գործառույթը ինչ պարտավորություն որ իր վրա վերցրել է, այդ ուղղությամբ գործողություններ կատարել է թե չի կատարել, և դրանից հետո կրկին կանդրադառնանք Շիրխանյանի գործողությունների գնահատմանը։ Ես ուզում եմ այստեղ, քանի որ Վահան Շիրխանյանի մասին խոս գնաց, ես ուզում եմ անդրադառնալ նաև մամուլում անընդհատ շրջանառվող, հատկապես այս վերջերս իր որդու կողմի շրջանառության մեջ դրված նրա առողջական խնդիրների հետ կապված տեղեկատվությանը։ Ուզում եմ պաշտոնապես ձեզ հայտարարել, որ դրանք չափազանցված են և ըստ էության իրականությանը չեն համապատասխանում։ Մասնավորապես մի երկու խոսքով նկարագրեմ արդի իրավիճակը։ Վահան Շիրխանյանին ձերբակալելուց հետո առաջին անգամ նրա առողջական խնդիրների մասին մեզ իրազեկել են իրոք իր պաշտպանները, որից անմիջապես հետո մենք պաշտաշ կերպով տեղեկացրել ենք քրեակատարողական հիմնարկին բարձրացված հարցերի խնդիրների մասին։ Քրեակատարողական հիմնարկը գործելով իր գործառույթների շրջանակներում անմիջապես ապահովել է բժշկական հետազոտումը, խոսքը գնում է դուպլեքս տեսակի այդ հետազոտմանը, դրա արդյունքում հրավիրվել է բժիշկ, որը նշանակումները կատարել, այսինքն արվել է այն, ինչ պիտի արվի, սակայն կատարվածը չի բավարարել պաշտպանական կողմին, այստեղ մի նկատառում ես ունեմ, հետաքրականն այն է, որ Վահան Շիրխանյանը երբևէ չի բողոքել իր նկատմամբ անտարբերությունից կամ վերաբերմունքից, խոսքը գնում է ինչպես քնչական մարմնից, այնպես էլ քրեակատարական հիմնարկից, և կարծում եմ զինվորական միջավայրի հետ նրա շփումներն են, որ թույլ չեն տալիս իրեն նման իրականությանը չհամապատասխանող ոչ ազնիվ տեղեկություններ հրապարակել իր հետ կապված։ Մենք տեսնում ենք, որ դրանից հետո պաշտպանական կողմը մեզ միջնորդել է, որ իրենց համար ցանկալի բժիշկը հրավիրվի և հետազոտի Շիրխանյանին, դա ևս անմիջապես բավարարվել է, բժիշկը ներգրավվել է, բժիշկը հետազոտել է, առաջարկել է երկրորդ անգամ դուպլեքս հետազոտություն անցկացնել, ինչը նորից մեր կողմից բավարարվել է, Վահան Շիրխանյանը տեղափոխվել է համապատասխան բժշկական հաստատություն, հետազոտվել է, դրանից հետո որոշվել է, բժիշկները կարծիք են հայտնել, որ պետք է նրա երակում ֆիլտր տեղադրվի, միջամտությունը բժշկական կատարվել է, մի քանի օր պարկելուց հետո բժիշկների թույլտվությամբ և գիտությամբ Շիրխանյանը տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Ներկայումս, քանի որ նորից այդ հարցը մնաց օրակարգում և անդրադառնալ շահարկվում է, կրկնում եմ, ոչ Վահան Շիրխանյանի կողմից, այլ իր հարազատների, մասնավորապես որդու կողմից, մենք նշանակել ենք դատաբժշկական փորձաքննություն, բարձրացրել ենք մեզ հետարքրող բոլոր հարցերը, որոշման հետ ծանոթացրել ենք Շիրխանյանի պաշտպաններին, նրանք միջնորդել են իրենց հետարքրող հարցերը ևս փորձագետներին առաջադրել պարզաբանման համար, ինչը մեր կողմից բավարարվել է և ուղարկվել է փորձագետներին։ Այս պահին մենք սպասում ենք եզրակացությանը, եզրակացությունը ստանալուց հետո կրկին կանդրադառնանք Շիրխանյանի առողջական վիճակին։